Շուտով երևի այսօր կամ ամենաուշը վաղակրենի քարտեզ Հայաստանի, որտեղ նշված կլինեն այն բնակավայրերը, որտեղ որ արձանագրվել են դեպքեր։ Գյումրիում դրանք շատ չեն, երևի մեկ կամ երկու ձեռքի մատների վրա կարելի հաշվել, անգիր անկեղծս չեմ հիշում։ Սակայն նրանք մեկուսացված են, նրանց շփման շրջանակը պարզ է և մեկուսացված։ Գումարած դրան Գյումրիի ինֆեկցիոն հիվանդանոցում շարունակում են նաև բուժումը նաև այլ բնակավայրերից մեր քաղաքացիներ, որոնց մոտ հաստատվել է հիվանդությունը։ Այսինքն Գյումրիում Գյումրիի ինֆեկցիոնը նաև այդ մեր հիվանդանոցներից մեկն է, որտեղ որ բուժում են ստանում ու պրակտիկորեն ասիմպտոմ կամ թեթև դեպքերով մեր քաղաքացիները։ Կոնտակտավորների շրջանակը պարզելու պրոցեսը շարունակական է և միշտ իրականացվում է։ Դեպքեր ունենք, որ այն հստակ պարզ է 100% և մենք չենք շարունակում այդ համաճարակաբանական հետաքննությունը, որ հետևում է ամեն վարակագրի հաստատմանը։ Դեպքեր կա, որ մենք երկարատև շարունակում ենք անընդհատ պարզելով նոր կոնտակտներ, որտեղ մի խնդիր է կա, հաճախ մեր քաղաքացիները չեն համագործակցում և չեն պատմում իրենց բոլոր շփումների մասին, իմ համար անկեղծ ասած անհասկանալի պատճառներով, կարծես թե մենք ինչ որ այլ բան պետք է անենք այդ մարդկանց հետ, քան իրանց առողջության մասին հոգ տանելը։ Իրականում միայն դա պետք է անենք, իրանց և իրանց շրջապատի առողջության մասին հոգ տանելով պետք է զբաղվենք։ Իրավիճակը որոշ մարզերում ավելի վերահսկելի է, որոշ մարզերում շարունակվում է դեպքերի արձանագրումը, օրինակ նույն Կոտայքի մարզում, և իմ նշած քարտեզը, երբ որ մենք սարքենք, դուք կտեսնեք, թե որ բնակավայրերում են ավելի շատ հաստատված դեպքերը։ Հիմա ասել տոկոսային հարաբերակցությամբ Երևանում են ավելի շատ, թե որևէ մարզում, կդժվարանամ, բայց դեպքեր կան թե Երևանում, թե Երևանի հարակից գրեթե բոլոր մարզերում, թե Շիրակում, թե Լոռիում, բայց հատուկենտեն, ասենք Սյունիքում էլ կան, բայց հատուկենտեն, Շիրակում, Լոռիում հատուկենտեն։ Ամենաշատը կան Արմավիրում, գիտեք երևի, Արարատի մարզում, Երևանում և Կոտայքում այս պահի դրությամբ։ Վայոց Ձորում ու Գեղարքունիքում կարծես թե դեռ չունենք հաստատված դեպքեր։